Վրաստանում գործող Եվրո խորհրդի գրասենյակը եւ Նինոց Մինդայ մունիցիպալիտետի ղեկավար մարմինները ունեն հուշագրավ ստորագրում, որի հիմնան վրա տրվում է տարատեսակ գործարքներ։ Այս ամենից ելնելով, օրերս Եվրո խորհրդի գրասենյակը վարչության պետ Գագիկ Կարստյանին առաջարկեց աջակցել Նինոց Մինդայի մանկապարտեզներին նախադպրոցական գրականություններով։ Վրաստանում գործում է Եվրո խորհրդի օֆիս, գրասենյակ, եվ այդ գրասենյակ երբ մենք ունեինք որոշակի համաձայնություն, մեմորանդում ենք ստորագրել մունիցիպալիտետի եւ Եվրոխորհրդի Վրաստանի գրասենյակի հետ, իրենք ցանկություն էին հայտնել, որպեսզի ասենք ազգային փոքրամասնությունների ինտեգրացիան պետական լեզվիմացիան մեջ, ուզում էին օգնեին ինչ-որ հարցով։ Եվ դա մենք գտանք, որ ցանկալի կլինի, որպեսզի այս գրականությունը լինի նախադպրոցական երեխաների համար, ասենք մանկապարտեզի հասակի երեխաներին, եւ արդյունքում ստեղծվել էին այս գրքերը, որը մենք ուրեմն փոխադարձ համաձայնությամբ բերեցինք Նինոց Մինդայ։ Սա կոնկրետ այս բանը ձերքում վերացրել ռուսերենի տարբերակով, որը ունի բավականին հետաքրքիր երեխաների համար, ես կարծում եմ, ցանկալի որոշակի նկարներով, թվային գումարումներով, համերներով, և երկրորդը սա վերացրել հայերենը, մանկապարտեզում վերացրելնի այդ ուպեն այս խորագրով է, և 5-6 տարեկան երեխաների համար է։ Այնպես որ սա մունիցիպալիտետի կողմից մեր մունիցիպալիտետի երեխաների համար է, որոնք հաջողվում են մանկապարտեզ Եվրոխորհրդի Վրաստանի գրասենյակի և Նինոց Մինդայի մունիցիպալիտետի փոխադարձ համաձայնության, փոխադարձ համագործակցության արդյունքում ծնվեց այս գիրքը։ Առաջարկված աջակցությունը վարչության պետը արձագանքեց դրական, և արդեն ապրիլի 10-ին Նինոց Մինդայ վերաբերվեցին նախատեսված քանակությամբ գրականություն, որտեղ տպակրված է ինչպես հայերեն վրացերեն, այնպես էլ ռուսերեն հայերեն։ Ինչպես նշեց Գագիկ Կարսլյանը, ստացած այս փոքրիկ գրքերը հնարավորություն կտա արդեն իսկ փոքր տարիքում տիրապետել պետական լեզվին, ինչպես նաև ռուսերենի և մայրենի լեզվին, իսկ դա նշանակում է, որ այդ տարիքից սկսած երեխաները կարող են ավելի արագ ինտեգրվեն։ Արդեն տվել ենք հանձնել մանկապարտեզի վարիչին, այնպես որ շուտով կբաժանվի երեխաները, և ամեն երեխա ռուսերեն, վերացերեն բաժինն է, այն մանկապարտեզն, որտեղ որ կան, կստանան վերացերեն ռուսերեն, որտեղ որ հայերական բաժինն է, կստանան վերացերեն հայերենը, որը կարող են նաև ուսուցիչները դաստիարակչությունները օգտագործել որպես դասագիրք, այնպես որ շատ հետաքրքիր, հաճելի կազմած են և համապատասխանում։ Բարող Արսան, իսկ միայն դիտարնակ մանկապարտեզին է, այդ ուղեի մանկապարտեզին է նախատեսած։ Ասեմ ձեզ, ուրեմն ծիծանակ մանկապարտեզը ասելով մենք հասկանում ենք բացի Գանձագյուղի մանկապարտեզից մնացած մանկապարտեզները, որովհետև բոլոր մնացած մանկապարտեզները, որոնք մեր գյուղերում կան, և Գոնդուրայում, և Հեշտիայում, և Խանչալիում, Օրջալարում, Հեշտիայում, Սատխայում, Փոգայում, Գարելովկայում, սրանք բոլորն էլ ծիծեռնակ մանկապարտեզի մասնաճյուղերն են տարբեր գյուղերում, այնպես որ հնարավոր չէ բոլորը կենտրոնացնել, բացի դրանից ունենք նաև Ձնձարիկ մանկապարտեզը Գանձայում, բոլոր մանկապարտեզի հասակ երեխաներին կամ դասարաններին մենք կհասնենք այսպես դասագրքերը, այնպես որ սա ամբողջ մունիցիպալիտետին պատկանող բոլոր մանկապարտեզների համար։ Իհարկե առաջին անգամն է, սա առաջի համագործակցության առաջի փորձն է, հետագայում մենք կձգտենք շարունակել, մենք զարգացնենք, հնարավորությունից ելնելով տեսնենք ինչով կարող են նրանք օգնել, և նրանք մեզնից առաջարկություններն են ուզում, հիմնականում նրանք ուշադրության կենտրոնը ասենք մանկապարտեզներն են, այնպես որ առաջի փորձը սա է, և կարծում եմ բավականին լավ է ստացվել, այնպես որ արդյունքը նախնական քայլերը գոհացնում։ Շրջանբերված նախադպրոցական այսպես ասած դասագրքերը նախատեսված են 5-6 տարեկան երեխաների համար։ Բերված դասագրքերից 650 օրինակ վրացերեն հայերեն է, իսկ 250 օրինակ վրացերեն ռուսերեն է։
Այս ամենի համար իր խորին շնորհակալությունը հայտնեց մանկապարտեզի տնօրեն Նարինե Գինոսյանը, նշելով, որ անչափ հաճելի է, երբ մեր փոքր երեխաները լինում են նման ուշադրության կենտրոնում. Огромное спасибо тем, кто заботится об этом, потому что у нас вот таких наглядных материалов и пособий, с которыми можно работать с детьми, очень мало. Только один раз месяц образования подарила на грузинском языке, и всего лишь 10 экземпляров было. Ну, представьте, у нас 25 групп, около 600 детей, и всего 10 экземпляров, это очень мало. Но на данный момент сейчас достаточно много, по-моему, всем ребятам достанется хотя бы по одной тетрадке. Это хватит на 2-3 месяца как обучительный материал, и это очень большое пособие, очень поможет нам. Еще хорошо то, что мы сами тоже сможем отксероксировать и продолжать для других групп тоже. Но если будут и все-таки оригиналы, как тетрадки, будет намного лучше. Спасибо всем, кто заботится о наших детях и об их образовании. Իրենց շնորհակալական խոսքերը ասացին նաև ծիծեռնակ մանկապարտեզի դաստիարակչուհիները, որոնք նշեցին, որ այս գրքերի միջոցով նրանք ավելի մատչելի ձևով ուսուցումը հասանելի կդարձնեն երեխաներին, իսկ այդ հարցում ավելի շատ կօգնի գրքի մեջ եղած նկարները։ Ես ճեն միուղետ ախալի սախլի ծխանելոյբի մովիմսատուց կոլիստույս վիծխոյբի սաբավշո բախշի։ Սախլի ծխանելոյ շեքմիլի ադրեուլ ասակշի ծավլիս դա գանութարեպի ստանդարտեպիս միխետույթ։ Սախլի ծխանելոյ օրենովանի վերսիտա կարտուլի դա ռուսուլ ենովանի։ Սախնձխանելով սախալիսո իլյուստրացիայից գասափերադեպլեբի դա ցիկրեբի չդգება, რაც საშუალებას მოგწევს ბავშვები ადვილად ჩართოთ სასწავლო პროცესში. ბავშვებს ექნებათ მეტი მოტივაცია და ჩვენ შევძლოთ უფრო კარგ შედეგზე გადავიდეთ. კი, აუცილებლად ესეთი ციგნები და სახელმძღვანელი ბევრი რომ კონდეს, უფრო ადვილი იქნება სამუშაო ჩვენთვის. Իսկ ბავშვության პეტა ვერჩუმ ჰაველეც ვორ ევროხორვთი გრასენაგი հետ նրանց համագործակցությունը շարունակվելու է. Ехать. Эхать он так, как вставали, дед.